Hallo, hey, du bist der, mein Name ist Stefania Likum, das ist neues Jessen Feiermänner. Und mein Gesang, mein Arbeitist, Haro, mein Knorcha, Florian und Ultimate Car Driving Simulator. Jetzt google ich Kaschele Mavers Korridor Mode. Ja, wir haben aber wie hingleich, jetzt Mode getroffen, bis Kommentar hier. Ես առաջացնեմ մի քանի ավտոմեքենաներ, որոնցից մի քանիսը ես tuning եմ արել։ Եվ հիմա ես ձեզ ցույց կտամ այդ tuning արածները։ Որեր այդ ամենաառաջին ես tuning եմ արել այս գազան ավտոն։ Եթե տեսնում եք, ես ամբողջովին տվել եմ maximal ես այդ գույները սաղ փոխել եմ, դուք կարաք փոխեք, եթե շատ ուզենաք։ Առանձնացել եմ նաև այս շատ գեղեցիկ BMW-ն, որը նույնպես tuning եմ արել, ամեն ինչը maximal, եւ ես ձեզ կասեմ, թե ինչպես եմ այն tuning արել, այստեղով այս գույն եմ ընտրել։ Գլխին եմ այս փոխել եմ, այդ ձևը կա էլի։ Paint-ով որ մտնեք, կգտնեք Nessa, roof, hood. Eti, բայց ես մենակ ես վերևի մասն եմ փոխել։ Այստեղ կա բարձրացնել, ես իմ BMW-ն 50-ին եմ դրել, այստեղ ակերի բաններ կա, բայց ես 0 եմ դնում։ Այստեղ դուք կարող եք տարբեր բաներ դնեք, բայց ես պետք կտամ, որ չկորի։ Այստեղով եմ ես դրել իմը Ich kann direkt karnitzen. Als der Rammesterel immer in Sessel. Wer der die Banner kann, weiß es als jemand. Es ist sie, du ne? Und der Neif Zevka war grüne Pochek. Oh, der ist. Hesse. Gerade Zevka, Hesse, Eisens. Eisens. Weiß es schemmend für mich, Dank. Es wird schon in dem Tänzerel und Schatz in der Rel. Առանձնացնեմ սրանք, բայց սրանք tuning չեմ արել։ Այս ավտոմեքենան, այս Bugatti Veyron-ը, այս էլ կառնենք իրար հետ, այս Porsche tuning կանենք, եւ ահա ամենավերջինը։ Էսի ոնց որ boss լինի։ Էսի շատ գազան ձևի է tuning արած, ամեն ինչ մաքսիմալ է։ Իր արագություններ, եթե տեսնում եք, մինչև վերջ տարել եմ։ Ստեղ ինչպես միշտ կան այդ ձևերը, ես ամեն ինչ ստեղ ես անում եմ դրել, օրինակ դեմը բրոնզա, հետևը ես քրոմիցը, գրիշինը դրել եմ ես մեկ էլ, ուր էլ, հեսա ռեջում եմ դրել ես գրիշը, գրիշինը, եվ եսի նույնպես ես ընտրել եմ այդ մասերից, Եթե դուք շատ ուզենաք, կփնցեք եւ կգտնեք։ Դուք նաեւ կարող եք ձեր ակերը փոխել, ես հիմա իմը ձեր աչքի առաջ կփոխեմ։ Այնա կարելի է դներ դեղի ընկան մի կանաչ, բայց ես կընտրեմ ստեղ էլի բաներ կան, այսի շատ սիրուն է նստում իր վրա։ Շատ լավ է։ Նեսա Եվ հիմա ես իր աչքի առաջ ցյունին կանեմ այս երեք ավտոմեքենան։ Սա նույնպես եւ սա։ Սկսենք այս մեկից։ Բոլորը դուք պետք է անեք մաքսիմալ, եթե դուք այս մոդովը չքաշեք, ուրեմն այս նիտրոն չի լինի, ավելի ճիշտ կլինի, բայց փող պետք է տա։ Այս սրա մեջ առանց փողի է։ Սանից հետո որ tuning անենք, բոլորը ես ձեր աչքի առաջ կցուցադրեմ եւ կփորձեմ կամերաների տակ ինչքան հնարավոր է նկարվել։ Լավ է այս խաղը, որ եթե կամերաների տակ նկարվում ես, քեզի փողա տալիս։ Ոչ թե փողա տանում, այլ փողա տալիս։ Ես այսի կնստեմ։ Paint-ով մտնում ենք եւ փոխում ենք գույնը։ Կարելի է գույնը դնել
Տեսնենք հայս գույնը կսազի նրան։ Ահա, այսի դնել։ Հեսա, ակերի գույնը մենք այն ու սևով կդնենք, հեսի ինչպես միշտ ունում ենք սև, հուդը, ինչ գույնի դնենք, կարմիր երևի, հա։ Նապշոտը կարել էր գույնը փոխեց, սև դնել, մի վարկյան, սև դնել և այկու, նորացը դնել, իսկ այդ դեմի մասը դնել սպիտակ, գլխինը եվս, ես տեղ մի քիչ կբարձրացնեմ, այսի արեցինք արդեն, վինիլսով ես ուստեղ այսենց ձևեր կան, բայց ես կփոխեմ, սենց մի հատիկ բան կդնեմ իրա վրա, տեսնեմ, կարելի այսի դնել, ես լասիրում, և այս սրանք կարելի ադնել, մի վերկյան, հեսա ես սեր աշկի առաշ կպոխեմ նրագույնը, տեսեք ենց սիրունա դարնում ինքը, պրոստը չնաշխարիք, ստեղ պոխում ենք սրանք, ինչպես միշտ, կապոտը պոխում ենք, բրոնզ, գոլդ, խամենտներում գրեք, որ գույնը ձեզ դուր եկավ, ես մի գուծ է եթե էլ ես խաղիս վիդյո գցեմ, ես այդ գույնի կդնեմ, ահա դեղին, ահա այս մասն էր կարելի դեղին դնել, և ավարտեցինք այս մի ավտոմեքինան, անցնենք մյուսին, ես ստոպ կտամ, մինչև սաղ ավտոմեքինանը ապգրեյդ անեմ, մենք վերադարձանք և ես նորից սկսեցի ամենաուժեղ ավտոյով, ես ահա մյուս ավտոները եվս տյունինգ եմ արել, այս ավտոն շատ ուղակի չնաշխարիք ձևի դարձել, ուղակի այս ավտոյի վրա, Բուգատի Վերոնի վրա շատ քիչ տյունինգ եղավ, մեկը հեսա, և մեկն էլ հեսա, այս վրա էր շատ քիչ տյունինգ ալինում, մենք կսկսենք ինձ սրանից, ֆրիմոր, և սպասենք, ինչ է բացի, տեսնենք, ես մի քիչ ես խաղում տենց է լավ տուրբո, է, դրիվ չեմ անում, բայց կտեսնեմ, տեսնենք, որտեղ կամերակա, որ գոնե մի հատիկ սելֆի անենք, էղա շեղացը գոնե մի հատիկ, հենա, տուրբոն բացում ենք և սելֆի, չուչ, մի նկար արդին ունենք, ոնց որ տարբեր տեսախցիքներից նկարները կատանենք, եթե դուք ուզում ենք ռեյալ մոդով խաղակ, այ, ենց ռեյալ խաղով, ուրեմն դուք պետքը բան անեք, ադամանքներ հավաքեք, հիտի ամբողջ խաղակովա, ոնց որ ստեղը միատիկ սելֆի համար բան կա, հա, կամեր ինչ թված, չէ ինչ թված, այկուտ, կաները կասում ես տենց է լավ դրուվ չեմ անում ես խաղում, եսա բայց, ա, եսա, իմ աստուծ զատին ենք տալիս,
Այ հիմա գնացինք։ Պատ քիչ կարեցան։ Բայց ոչինչ, մի հատ եկեք փորձենք հեսա։ Ահա, այքու։ Աչա, հասկանում եք ինչքան է։ Հասկացա։ 170։ Ես ասեմ, ինչի՞ չեմ։ Then I'm going to put it back in. I love to check up. Let's make camera and pencil love camera. Oh, I'm so sitting over it. Now let's make after hammer ice cream and hairy cake. I think in the garage. I'm going to make a hajort after making a free mode. Deswegen kannst du auf der Maschine auf der Gang und die Tür nach Drift an. Aber jetzt habe ich nicht mehr als ich Selfie gehen an. Ay, cool. Check auf. Gehne weg. Jetzt schäle ich mich, hat er am Kamera, ja, ist die Proste. Ist der Bank an. Ora, ավելի բարձր դրանք։ Այ։ Դի։ Այքու։ Արա վատա էլի որ դրիֆտը չի ելնում ես։ Փորձում ենք։ Արա ախպորպես։ Ես ինչ ես անում ձյաձիկո։ Ավո տեսնենք ես մասերը, կամերա, մամերա կա։ Եվ մեկ սելֆի եւս։ Ասում են հաջորդ ավտոմեքենան մեր մոտ Bugatti Veyron-ն է, սկսեցինք։ Հիմա եկեք Bugatti Veyron-ը փորձենք։ Այ քուչերը վերջ է, էսի շատ հարամ տեսա խցիկա է։ Օ՜։ Մեկ սելֆի եւս։ Մի քանի քրիշկեր կկատարենք Bugatti Veyron-ով։ Եվ ասենք մեր մյուս ավտոմեքենայի։ Ես իմ սորը պրո երկար է, իստ ատա կտես պապեր կամի հանած։ Բայց են մի ավտել շատ լավ է գրիշներ է լում, այդ հրիշներ, հարմ եմ էտ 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 Լավ է, դուք հասնենք մյուս ավտոմեքենային։ Որ վիդեոյի մեջ նաև տեղավորվենք։ Ահա, եւ մեր մյուս շնաշխարհիկ ավտոմեքենան սկսենք։ Այսօր սպոյլերը մենակ սպանում է։ Գոնե տեսնենք էսի։ Կարողանում ենք։ Ուրբայում արագայլի։ Այ քուչերա, օյ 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 օյ։ Ահա ցելավը չեմ գտնելի դեպի։ Այս մասերը ես ավշի չեմ եղել ժամանակ։ Օյ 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 օյ։ Տեսնեմ, տեսա քուչի որտեղ կա։ Օյ օյ օյ։ Մեկ նկար եւս։ Օյ օյ օյ։
Արդեն 15 րոպե վիդեոն գնում է, կարելի է ասել, եւ մեր վերջնական գազան ավտոմեքենային Mercedes AMG-ին։ Կտեսնեք, այս ավտոմեքենան պրոստո ուտում է։ Տեսեք։ Տուրբոն մենակ ինձ ձևի այսը։ Այս խաղի մեջ ինձ ձևի բան պետք է լինի, որ այստեն չնկարի։ Պրոստը սպանում է այս ավտոմեքենան։ Օյ-օյ-օյ։ Պրոստը սպանում է, լրջի սպան եմ ասում։ Լավ, կներեք, ես տեղ պետք է գնամ, ամեր արդեն ուշը, ես ժամը 9-ին եմ վիդեո նկարում, ինձ 33, լայք դրեք, բաժանորդակերվեք հալիքին, կտեսնվենք, ցտեսություն, ձեզ հետ նույս ֆայրմեն։